Հայաստան շնորհավորում եմ ինձ համար արդեն շատ հարազատ դարձած ժողովուրդ օրաթերթի տասնամյակը։ Ցանկանում եմ ձեզ կանաչ ճանապարհ, միշտ լավ լուրերով հագեցած լինի ձեր օրաթերթը։ Ես նաև նշեմ, որ միշտ եղել եք ազգային երկու երաժշտության կողքին և միշտ պրոպագանդել եք առաջինը հենց դուք։ Շնորհակալ եմ, որ դուք կաք, և շնորհակալ եմ, որ դուք իմ լավ ընկերներն եք։ Սիրում եմ ձեզ շատ, միշտ ձեր Ռուբեն Սա։